Բարձր ենք գնահատում Գերմանիայի աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը, Փաշինյանը Մերցին։ Իրանի արտգործնախարարը Հնդկաստանում է, երկու երկրներ փաստաթղթեր են ստորագրել։ Սինդուր հակաահաբեկչական գործողությունը դեռևս չի ավարտվել, Հնդկաստանի պաշտպանության նախարար։ Մտադիր չենք սրել հակամարտությունը, սակայն կոշտ կպատասխանենք, եթե Իսլամաբադը ռազմական հարձակում սկսի, Հնդկաստանի արտգործնախարար։ Հնդկաստանի սահմանից ոչ հեռու պայթյուններ են հնչել։ Նյու Դելին Իսլամաբադին մեղադրել է վիճելի տարածքի հրետակոծման համար։ Ձգտելու ենք Սիրիայի դեմ Եվրամիության պատժամիջոցների աստիճանական վերացմանը, Մակրոն։ Մեկնարկել է հայրենական մեծ պատերազմում հաղթանակի 80-ամյակի պատվին հայտարարված հրադադարը։ Պուտինը և Սին հայտարարել են ռազմավարական գործընկերությունը խորացնելու մտադրության մասին։